20 տարի առաջ այս օրերին Բաղրամյան 26-ում արդեն որոշված էր ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության ճակատագիրը։ Տարբեր պաշտոնյաններ ակնարկում էին, եթերազրկման որոշումն արդեն կա, իսկ երկու ամիս անց կայանալի կապղիների մրցույթում հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովը պարզապես ամրագրելու է այդ։ 2002 թվականի ապրիլի 2-ին եթերազրկվեց այդ պահին ամենաբարձր վարկանիշ ունեցող անկախ հեռուստաընկերությունը։ Ժամեր անց ուղիղ կեսգիշերին ԱՄԵԿ Plus-ին եթերում փոխարինեց Սև Խշշոցը։ Մեր կարգախոսներ, դիտեք մեզ, ճանաչեք ձեզ։ Դա նյարդայնացնում էր բոլորին և մինչև այսօր է նյարդայնացնում է, որտեղ ոչ ոք հայլու մեջ չի ուզում իրան տեսնի։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նիստից ժամեր առաջ օդանավակայանում գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանն արդեն անցյալով էր խոսում ԱՄԵԿ Plus-ի մասին։ Նա առաջարկում էր այդ գործընթացը չկապել մեկ տարի հետո 2003 թվականին կայանալիք նախագահի ընտրությունների հետ։ Եթե ընտրությունների հետ, դա մենք կապեինք, այսպես ասենք, խարդավանքների ինչ-որ ճանապարհով, դա կանեինք միգուցե մի երկու ամիս մնացած, մի երեք ամիս մնացած այս դաշտը մաքրելու համար, կոպիտ ասած։ ԱՄԵԿ Plus-ի եթերազրկումը փողոց դուրս բերեց բազմաթիվ քաղաքացիների։ ԱՄԵԿ Plus-ի հարցը այսօր մի ամբողջ շղթայի մի փոքրիկ օղակն է կազմում, այն շղթայի, որով աստիճանաբար իշխանությունները փաթաթում են իմ վզին, իմ ձեռքերին, իմ ոտքերին, առնելով իմ ձեռքից իմ իրավունքները, իմ ազատությունը։ Հեռուստաընկերությունը փորձեց դատական կարգով վերականգնել իր խախտված իրավունքները, հասնելով մինչև մարդու իրավունքների եվրոպական դատարան։ 2008 թվականին Եվրադատարան արձանագրեց, խախտվել է խոսքի ազատության իրավունքը։ ԱՄԵԿ Plus-ը զարգացեց մի ամբողջ իրավունք և Հայաստանում, և նաև Եվրոպայում, որովհետև երկար ժամանակ Եվրոպական դատարանը չէր համարձակվում որոշում կայացնել, որովհետև չուներ նախադեպ։ Խոսքով ԱՄԵԿ Plus-ը զարգացեց ում կարող էր և ինչպես կարող էր, բայց ինքը մնաց ձեռնունայն, ինքը դեռ չունի լիցենզիա։ 2018 թվականի վերջից ԱՄԵԿ Plus-ը նորից դատարանում է։ Հեռուստաընկերության հիմնադիրը պահանջում է առաջինս ճանաչել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2003 թվականի 7 մրցույթների որոշումները։ Ըստ Մեսրոպ Մովսեսյանի, ԱՄԵԿ Plus-ը մրցույթներում պարտվող է ճանաչվել և զրկվել է եթերից խտրականության արդյունքում։ Վարչական վերակնիչ դատարանում նիստը նշանակված է մայիսի 12-ին։ Նախկին իշխանությունների օրոք ԱՄԵԿ Plus-ը մասնակցել է 13 մրցույթի, բայց անարդյունք։ Եթերում լինելու հնարավորություն չստացավ նաև 2018 թվականի հեղափոխությունից հետո։ 2020 թվականի մրցույթները կազմակերպվեցին տեսալասողական մեդիայի մասին նոր օրենքով, բայց ինչպես նախկինում, այնպես էլ հիմա հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը մասնակիցներին չտրամադրեց հիմնավորված և պատճառաբանված որոշում։ Այդպես էլ պարզ չդարձավ, ինչու ԱՄԵԿ Plus-ը չի կարող վերադառնալ եթեր։ Մի քանի օր առաջ խոսակցություն կար պարլամենտում, որ ԱՄԵԿ Plus-ը անօրինական զրկվել է, ԱՄԵԿ Plus-ը պրոֆեսիոնալների խումբ է, նրանք արժանի են աշխատելու։ Հա, բայց խոսում էին այն մարդիկ, ովքեր գտնում են այսօրվա ղեկավարող անձնակազմի հետ միասին, և երևի պետք էր արդեն մտածել, պատճառն ինչ էր վերջը վերջո, որ մերժվեց։ ԱՄԵԿ Plus-ը 31 տարեկան է, տեսախցի գտնել, սենյակ վարձել, հեռուստահաղորդումներ ստեղծել, այսօր սա իրականացնելը գրեթե ջանք չի պահանջի, բայց 1991 թվականին, երբ խորհրդային միությունը դեռ ամբողջովին չէր փլուզվել, թվում էր անհնարին և անիրատեսական։ Մենք սկսել ենք մեկ կամերայով և 3 հոգով։ Ես էի, Արամ Աբրամյաններ, Գարեգին Շահվերդյաններ, մենք 3 հոգով սկսեցինք և հասցրել էինք նրան, որ ունեինք աշխատակազմ արդեն 85 հոգի, երբ որ զրկվեցինք լիցենզիայից։ ԱՄԵԿ Plus-ը եթերազրկվել է, բայց գետ մեկ օր չի փակվել։ Հեռուստաընկերությունը 31-ամյա պատմության ընթացքում եղել է հայաստանյան լրատվական դաշտում առաջամարտիկ, չվախենալով իրականացնել տարբեր նորարարական ծրագրեր և խթանելով այս ոլորտի զարգացմանը։